Թվացյալ երջանկությունից իրականություն տանող ճանապարհին մենք կրկին հանդիպել ենք կիսաբաց լուսամուտներից ներս։ Բարև ձեզ, դուք միացել եք երկրի թիվ 1 թոք շոուին։ Անահիտը առաջին անգամ ամուսնացավ իր կամքին հակառակ, երբ 17 տարեկան էր։ Ահա որ ընտանիք էին։ Ամուսինս խմում էր, գալիս էր ծնողների հետ, վիճաբանության մեջ էր մտնում։ Չափահաս դառնալուն պես նա արդեն մայր դարձած, վերադարձավ հայրական տուն։ Խմում էր, պարտքեր էր կուտակում վրեն, պարտքերի դիմաց գալիս էին փոքրիկիս էին ասում, որ վախացնում են, թե պարտքի դիմաց երեխուն կտանենք։ 14 տարի անց Անահիտը հանդիպեց Հայկազին և ամուսնության փորձ արեց երկրորդ անգամ, սակայն ֆինանսական խնդիրները բաժանման պատճառ դարձան, իսկ արդյունքում ծնվեց Համլետը։ Հիմնական աշխատանք չուներ, դժվարանում էր, ինքն էլ էր մի քիչ վատ առողջ, տան վարձը ժամանակին չէին կարոտայինք, վիճաբանության մեջ էինք մտնում։ 44-ամյա կնոջ ձախողված փորձերի, յուրաքանչյուր փորձի արդյունքում ծնված երեխայի կյանքի պատմությունը երկրի գլխավոր թոք շոուի տաղավարում, անկախ ամեն ինչից, կիսաբաց լուսամուտներից ներս։ Անկախ ամեն ինչից նա փորձում է գտնել արդարացում և հասկանալ, թե ուր կարելի է շարժվել այս ամենից հետո։ Մեր տաղավարում է Անահիտ Աղանյանը, դիմավորենք։ Բարի երեկո, ինչ է նշանակում, որ ձեր առաջին ամուսնությունը կամքին հակառակ է եղել։ Այդ ժամանակ չէի հասկանում, է ամուսնություն ասենք, որը որից հետո է, ծնողներից բարեկամներս ինձ որ տեսել էին, հավանել էին, իրանց հարևանին կամ տեսա, հետո որից տղային տեսա, չհավանեցի, իմ սրտով չէր, անթատ ասում էին լավ ընտանիք կպահի, փաստորեն գնացի, բայց ոչ, լրիվ հակառակ։ Իսկ ձեր ծնողների դիրքորոշումը, եթե դուք ասում եք, որ երիտասարդ էիք, չեք հասկանում դեռ ոչինչ եւ այլն, ի՞նչ վերաբերմունք ունեին ձեզ 17 տարեկանում ամուսնացնելու հարցում։ Չեմ կարող ասել, չգիտեմ։ Դե եթե դուք ամուսնացել եք, նշանակում է դրական էր նրանց վերաբերմունքը։ Եթե լիներ բացասական, անկախ ամեն ինչից ձեզ չէին տա։ Այդպես չի՞։ Հա, բան չունեմ ասելու, այդպես էր, բայց որ ես արդեն գնաց իրանց տուն, իրանց վերաբերմունքը հակառակն էր, լրիվ հակառակը։ Ում։ Կիսուրենցս։ Ահա, ինչով էր հակառակը, ինչին էր հակառակը։ Դե սարեն խոստանում, ձեր համար էս կանենք, այն կանենք, տուն առանձին կարտնեմ ձեզ, առաջին ամուսինս էր ամուսնացողը, առաջին մեծ տղան էր։ Փաստորեն ամուսնացանք, մեզ երեխային փոքրիկից ասում էր, վերցրա, գնա առանձին ապրի վարձ։ Դա արդեն որոշակի ժամանակ անց, հա։ Հա։ Հետո ծնողների հետ անթադ վիճաբանության մեջ էին մտնում, ինքն էլ խմում էր, գնում էր դուրս, պարտքեր էր անում, խմում գալիս էր, հիշում էր ծնողների խոսքը, թեխի ինձ այդպեսի բաներ ասեցիք։ Մենք ձեր ամուսնությունը փորձել ենք հասկանալ երկու կողմից, ինչի չի ստացվել, գտել ենք ձեր նախկին սկեսուրին, տիկին դուխիկին, կարծում եմ ձեր հիշողություններում նա միշտ կմնա որպես վառ անհատականություն։ Սկսենք թերևս վարձով ապրելուց և նման առաջարկից, հենց դրան անդրադարձավ տիկին դուխիկը։ Ինքը երեխա ուներ, գին ուներ, կամ ըստեղ մենք ասենք տղա ջան գնա վարձով, իրենք ախպեր են, գնա վարձով, ծնող ենք, առաջինը դու ես։ Անահիտը դեմ էր, ասմա դուք մեզ համոզում եք, որ մենք դուրս գանք, ես ինչի դուրս գամ ուր գնամ, ինքը իր մամային էր լսում, տես ես ասում եմ, գնում ենք, ասում եմ, գնացեք, տուն վարձեք, մենք ծնող ենք, առաջինն ես, կոգնենք, չենք թողա վարձնել կտանք, գնում էր, հասնեմ գյուղ, չէ, մամասը սենց հասե, մամասը նենց հասե, դե մամատը ասե, ամսվա 27 օրը մամայի տունն էր, ես կիսահաղորդիչներն էի աշխատում, զավոտը, գալիս էի, տենում էի տունը չի, աղջիկ ջան, ինչ ես գնացել, աղջիկը հարս ա գնում, մի հատ էլ երեխա ունես, որ ընտանիք կազմի, որ իրա կերսանց տուն նեղնի, որ տանից դուրս ա գալի, գոնե տան անդամը տեղեկացված լինի, դե ես գործի էի, գալիս էի, տեն մեջ չկա երեխի օրորոցը, այտենց թափած, թափթփված։ Ինչ մեկնաբանություն ունեք։ Ես իմ ամուսնուն եմ լսել, իմ ամուսինն ասել, գնում ենք, օրերով հաց չի եղել, ջուր չի եղել, ոչ մի բան չի եղել, իմ ծնողների տանից տաքսին վերցնում էինք,
ինչ որ պետք էր իմ ծնողներին հացից, մրգերից բռնացրած, հաջորդ օր նորից առնում գալիս էի իրանց տուն, իրանք էլ իմ հետ միասին օգտվում էին այդ ամեն ինչից, անգամ վառելիքը, ածուխ։ Այսինքն դու գնացիք հարս եւ ձեր հայրական ընտանիքը սկսեց նաեւ պահել ֆինանսապես աջակցել ձեր ամուսնուն նրա ընտանիքին։ Հա, դե ես իրանց աղջիկն եմ, բնականա որ կոգնեին փոքր երեխեն, մինչև էլ ժամանակ էլ։ Ձեր սկեսուրը աշխատում էր քիչ առաջ ասած։ Այն ժամանակ հա զավոդում աշխատում էր։ Այդ բնականը բնական, բայց ճիշտ է, տարիներ առաջ են եղել, դուք էլ տարիքով ավելի փոքր, երկու կողմ ունի։ Առաջինը, ինչու այդքան փոքր ձեր ծնողների ընտանիքը լքեցիք եւ հետո սկսեցիք իրենց օգնությամբ ապրել։ Սկեսուրի ասացի մեջ մի հետաքրքիր ճշմարիտ խոսք կար, որ ասում էի մեծն են դուրս գան ինքնուրույն ապրեն, մենք էլ օգնենք, իսկ դուք ոչ մի կերպ չեք ինքնուրույն անում։ Ինքը ստումա որ կօգնեին։ Այդ ժամանակ առաջիններ ամուսիններ, ճիշտն ասած, ինքն էր աշխատում բերում իրանց պահում։ Իսկ փորձում էիք ամուսնուն ուժեղացնել։ Դե մեծնես, գնում ենք, դուք աշխատես, մենք կապրենք։ Իմ ամուսինն ասում էր, եթե ես մեծնեմ, մինչև հիմա աշխատել եմ, բերել եմ, ձեզ օգնել եմ, ամուն հարցում օգնել եմ, հիմա որ նեղության մեջ եմ, խեք ինձ տանից դուրս անում, դեռ երկրորդ ախպերս չի ամուսնացել, բանակել անգամ չէր գնացել։ Իսկ ո՞ր պատճառներ, որ ավելի շատ էին խոստացել, սկզբից ասել էին տուն կառնենք, հետո վարձով էին ուղարկել։ Մի քիչ կասկածելի է այդ ինֆորմացիան սկզբնական խոստումների։ Փոքրիկս դեռ 4 ու 5 ամսական հղի եմ եղել։ Արդեն երեխուն այնտեղ գրանցել են 9 շունչ, որ վարձով ենք մնում, արդեն հերթագրվել էին, որ բնական ստանային։ Հետաքրքիր այն կոնֆլիկտը, որ ձեր ամուսինը չէր ուզում ինքնուրույն դառնալ, ուներ խնդիր ծնողների հետ, իսկ դուք ամուսնուն չէիք քաշում դեպի ձեր կողմը։ Բայց միևնույն ժամանակ քննարկվեց մի հարց, որ դուք գնում էիք հայրական տուն, մայրիկի հետ զրույցներից հետո փոխվում էր ձեր դիրքորոշումը եւ դուք փոխված վերադառնում էիք։ Չէ, ես այդ տարիքում հնարավոր է, Անայ ջան, ու ամեն ինչը չէր ստի նախքին սկեսուրը։ Ամեն դեպքում եկեք լսենք դիքի։ Բայց սկեսուրին ասելու խի էիք գնում։ Ես իմ ամուսնուն եմ ենթարկել, ինքը իմացել է, եթե ես գնացել եմ ամեն ձևի ինքը։ Ափում է սուտա խոսում։ Չէ, բայց նա ասում է ինքը չէր տեղեկացնում, բայց ամուսինը գիտեր, չէ՞։ Իմ ամուսինն իմացել է, ես իմ ամուսնուն եմ ենթարկել։ Ուրեմն քիսուրի լավ չէ, հա, հետո էլ քիսուրի մուսը բանի տեղ չնեք, քիսուրի հետ ունեք ուզում, չէ՞։ Պարոն Մկրտչյան, թող ամուսինն էլ տեղեկացնեն իր մորը։ Նա էր գնում իր մոր մոտ, բան նա ուր է գնում, ոչ մի կողմ ներողություն, մեկը մեկի մայրն է, մյուսը մյուսի հայրը։ Այո, բայց տնից թողում գնում է, բայց մյդ քիսուրին չասի գնում։ Բայց քիսուրին է գնում, ես չեմ հասկանում։ Ես քիսուրին ասի, հարևանի ամուսնուն ասի, ինչի՞ համար։ Ամուսնու հետ է գնում։ Ում տղու հետ քնում է, դրան ասի, գիտես ինչ է ասում, մորս հետ է գնում, ինչա դա։ Ես մենակ չեմ գնաց։ Նարե ջան, եթե աղջիկը հասուն լիներ եւ չլիներ 17 տարեկան, ընդ որում բոլոր այն աղջիկներին, որոնք գնում են հարս, ասեմ որ կեսրոջ հետ հարգալից հարաբերություններ ստեղծելը բխում է իր շահերից։ Եվ կարծում եմ, որ եթե մի բերան ասի, իհարկե հարգալից մի դուց է, բայց դեռ աստացած եմ, ո՞նց էլ։ Ես հույս ունեմ, դուք էլ եք ձեր զոնքաչի հետ բոլոր ձեր գնալով ելու մոտով պայմանավորված ամեն ինչով կիսվում։ Զոնքաչի հետ ոչ մի բանով չէի կիսվում, զոնքաչների հետ կիսվում։ Բայց հարցը կիսուրի հետ կիսելա, դրա համար 30 տարի պայծ։ Ձեր ճապերից հրաժարվենք։ Ձեր ամուսինը քանի տարի կանել։ Դա համատեղ ընտանիք է, եւ միասին են ապրում։ 74-ին։ 74 թիվ ես եմ եղել, 70-ական մեծ են, ես դա ինձ ոչինչ չի ասում։ Ընդամենը 2։ Նա իր մոր եւ հոր հետ խորթակցում էր։ Հա, իմանում էին։ Իս հարաբերությունների լավ էին, բայց հետո մտածան։ Եկեք այնուամենայնիվ փորձենք լսել իրար։ Համատեղ, եթե նրանք առանձին ապրեին, ուրիշ բան։ Սա ընտանիքը համատեղ է ապրում։ Ինչու եք մեր պատասխանատվությունը դնում 17 տարեկան աղջկա վրա, ոչ թե նրան, նրանից 2 տարի մեծ, արդեն չափած ամուսնու եւ որտեղից մեծ մոտ են ունենում։ Հարգելի փորձագետներ, եկեք վաղ եզրակացություններ այնուամենայնիվ չանենք, իսկ հիմա մեզ մոտ դաթար, իսկ թեժ կրքերին դեր կվերադառնանք։ Տասնյոթ տարեկան Անայիտը ամուսնացավ չգիտակցելով ուր է գնում եւ ինչի համար։ Կարևորը նրան խոստացել էին,
ոսկեսար էր։ Սա կիսաբաց լուսամուտներն է, մենք վերադառնում ենք։ Քիչ առաջ ձեր սկեսուրը նախկին հիշատակեց մայրիկին եւ նրան հաճախ այցելությունները։ Լսել ենք նաեւ ձեր մայրիկին Տիկին Ռոզային, այսպես Տիկին Ռոզան հիշեց։ Առաջի ամուսինը вообще դեռ չէր կարող մնալ երեխաներ։ Երեխաներն էլ այդ ամսական էլ գնացի բերել եմ սեղ, ես եմ պահել մինչև հիմա։ Մի տարեկան է եղել, ես եմ պահել երեխուն։ Տիկին Դուխիկը ասում էր, որ շատ էր Անահիտը լսում մայրիկին, այսինքն ձեզ։ Ես հիմա այնքան բաներ կարամ ասեմ, ուղղակի ես ամանչում եմ ասեմ, որ մեր ընտանիք, հասին ասի գնա մորը տունը, երեխու գոյությունը պաշտպանի, տարին տարի բանի, ես եմ իր ամեն ինչով օգնեմ, իմ տան հացը, ջուրը, աթուխը ցախ կրում տանում լսում է իր տունը, այսօր անորին տունը սննկացել է, ես շատ բաներ կարամ, Տիկին Դուխը շատ փոքրավոր է տես բաներ ասում։ Ամբողջ օրը հարևաններին, ես իմ հարևաններին, ես աճուխը լսում եմ, մեքենաները ուղարկում եմ, հարցին ասում եմ երեխուն արքան գոյությունը պաշտպանի։ Էդ ի՞նչ է նշանակում։ Երեխան էլ է 18 տարեկան, այդ երեխուն 10 դրամի բան, հա, հաշներ բապ, երեխան էլ էր բապ։ Որքան ժամանակ անց սկսվեց այս իրավիճակը ձեր ամուսնու հետ։ Ընտանիքում ավելի ճիշտ։ Երեխայի ծնունդից հետո, հա, դա այդ ժամանակ էր, իմ ամուսնն էլ ասում էր երեխան փոքր է, ուր առնեմ գնամ։ Իսկ նրա ալկոհոլի հետ սերը նախնական զրույցում ասում եք, որ սկսեց խմել։ Երբ պարտկերք մտակել նաև այդ ժամանակ, որ իրան հենց պարտադրում էին, որ գնա վարձով մնա, ինքը ասում էր, ես այստեղ տեղ ունեմ, այստեղ իմ երեխու, իմ կնոջ, իմ համար հերթագրվել ենք, տունը ստացել ենք, այս տունը մերն էլ է, խեք տնից դուրս հանում, երբ որ իմ աղբերը կամուսնանա, հարս կբերեք, մենք կգնանք։ Ու որպես պատասխան ինչ էիք լսում։ Չէ, պետքա գնանք։ Մեր զրույցի ժամանակ ձեր սկեսուրը անդրադարձավ թե պարտկերին եւ թե խմելուն։ Խմելը ինքը խմու, գիտես ոնց, որ երդիրը քանդվեց գորշ չուներ, գինի էր առնում, տան, այսինքն չէ, դի գործ էր։ Տան մեր իրանց իր հայրական իրանց տունը, այնտեղ մենք շիշ էինք լվանում, այդ գինին գին էր զակատում կամ արաղ էր փակում, բայց եղավ գործ, այդ ժամանակ համտես իր, այսինքն աներանց տունը ընդեղ էին անում, ինքը ստեղ չի խմի, չի անախորժություն չի եղի, սապոկ էր վերցրել, ձմեր էր կանացի սապոկ, առաջի հենց բանը էդ էր ասավ, որ երդիրը քանդվեց, աշխատանքի տեղ չկա, երեխի տերը, ընտանիքի տերը պտի մի գործ անի, չէ որ իր երեխին հացի, պամպերսի, ռետուզի փող տղամարդա, իր կնոջ համար, այդ սապոկները վերցրեց, ծախել էր, գնաց է իր կնոջ հետ, այդ ծախած գումարը իր աներած տունը ծախսել է, հետո սապոկի տերն եկավ մեր տուն, ասի տղա ջան, մենք տեղյակ չենք, տեղեկություն չունենք, ուր ա տարե, ինչ արե, այդ պահին այդ տղին չէր հավատամ ապրանքի տերը, որ ես մենք տեղեկացված չենք, չգիտենք, ծախելա, տուն չի բերելա, տեսել ենք ու տարելա։ Նման բան չէ։ Ու հետո իրականում անհասկանալի է տիկնոց դիր քորոշումը։ Իսկ պարտկատերերը լրիվ այսենց խառնեց իրար, եթե իմ ամուսինը բերում էր տանում էր իմ հերանց տունը, իմ հերանք են իրանց օգնել ամեն ձևի, ամեն ինչով։ Կարելի էր որ տաներ, դա արդարանալ։ Ես ուզում եմ հասկանալ պարտկատերերի խոսակցությունը, ինչի էր դառնում այդպիսի պատմություն։ Նրան գալիս էին իրականում Դուխիկենց տուն։ Ես այնտեղ չգիտեմ եկել են թե չեն եկել, ես փոքրիկիս հետ պապայինս տանն եմ եղել, մի քանի անգամ եկել են, ինձ վախացնում են, մտածում են թե իմ ամուսինն էլ իմ հետ կլինի, գոնե այդտեղից իրան գտնեն։ Բայց դե ինքը իմ հետ չէ։ Ինչով էին վախացնում։ Փոքրիկին կտանենք, որ ինքը իմանա, երեխուն տարել ենք, գոնե բերի մեր պարտքերը տա։ Գալսեն վախացնում են, բայց հետո իմանում են, ասենք, որ ես ոչ մի բանից տեղյակ չեմ, հետաքրքրվում են ծնողներիս, ասենք։ Ինչպիսի գթասիրտ հանցագործներ։ Դուք առնվազն պարտավոր եք ինքնապաշտպանությունից եւ երեխային պաշտպանելու նկատառումներից դրդված։ Հաջորդը իրան գալսեն ներողություն են խնդրում, որ մենք սխալ վերաբերմունք ենք ցույց տվել ձեզ, կներեք։ Իսկ ձեր ամուսինը ինչպես էր վերաբերվում, որ ի վերջո մենակ ձեր երեխան չէր։ Ես չեմ տեսել, ես չգիտեմ ինչ են արել, ինչ են որոշել, պարտքերը տվելա, չի տվել, ես տեղացել եմ։ Ինչքան էր այդ պարտքերի գումարը։ Տարբեր մարդկանցից 100 դոլարով
ասենք բենզիներ լցնում, չգիտեմ ուրեր գնում, ինչեր անում է գործը, որ ան մեր արևտուր է։ Երկու հարց այնց հետաքրքրում, ընդհանուր պարտավորության գումարը ինչքան էր եւ որտեղ է հիմա ձեր ամուսինը, ինչ եղավ հետո։ Չգիտեմ ես։ Տեղյակ չեմ, ընդհանրապես իրականությունը մնաց, որ չարչարվող աշխատող մարդ էր, աշխատում էր, ով այս կոնֆլիկտի պատճառով ընկավ կախվածության մեջ։ Մինչ այդ իրավիճակի առաջ ձեր հարաբերությունները միշտ իրար հետ նորմալ են եղել։ Շատ նորմալ է եղել։ Ախր 20 տարի։ Բայց ոնց որ հասկանում եք, այնուամենայնիվ ամբողջ խնդիրը եղել է իմ պատկերացմամբ եւ այդպես է ամեն դեպքում խոսակցությունից երկու մայրերի միջև։ Որոնցի ամեն դեպքում տիկին դուխիկը իրենից բացի ոչ մեկին չի սիրել։ Նա եթե իր զավակին սիրեր, 20 տարեկան զավակին տանից դուրս չէր հանի։ Ես այդպես եմ հասկանում։ Իմ ամուսինն էլ է դա պատճառ բռնում, ասում են երկրորդ եղբայրը 20 տարեկան զավակին ոնց կարելի է դուրս հանել, երբ որ նա դեռ իր ծնողների աջակցության կարիքը ունի, ընդ որում նորածին երեխան ձեռքը ոչ մի հայ մայր նման բան չի անի։ Ինքը իրենից բացի ոչ մեկին չի սիրում։ Ձեր ամուսինը բաժանությունից հետո աջակցել է ձեզ իր երեխային մեծացնելու հարցում։ Հանրապես իմ ամուսինը ինձ աշխարհի չափ սիրել է, իմ կիսուրը անգամ իմ ամուսինն ասում էր՝ դու ոտը որտեղ դնես, մեռնեմ ես քո ոտի տակին։ Թե ասենք իմ մաքրությունը։ Դուք իմ հարցերին չեք պատասխանում։ Հարցս վերաբերում էր ձեր երեխայի ապրուստավճարին։ Արդյոք ձեր բաժանությունից հետո աղջիկը 24 տարեկան է արդեն, ուզում եմ հասկանալ, այդ աղջիկով արդեն իր ամուսնական կյանքն է մտել, իր ընտանիքն է կազմել։ Տեսել է հայր հոր կողմից վերաբերվում։ Բացարձակ հիմա ինքը իր հորը որտենա չի ճանաչի։ Իսկ տատը տատն ու պապը շուկայում կանգնած առևտուր էին անում շատ ժամանակ, որ արդեն 2 տարեկան կլիներ, որ նեղվում էի, ասում էի գնանք թող գոնե երեխուն տենան, որ շուկայում եմ կանգնած, նեղության մեջ եմ, գոնե մի 100 դրամ այդ երեխուն գումար կտամ, կարողանա մի բան անեմ։ Կեսրայրս ասում էր, ծառի դառնությունից պտուղն էլ չի սիրվում, դեմքը սենց թեքում էր, ոչինչով չեն օգնել, թե ամուսինս, թե կիսուրս, թե կեսրայրս, մինչև հիմա։ Չէ, ձեր այս կեսրայրը հիմա լուսահոգի է իհարկե, ողջերի շարքին չի պատկանում, բայց դուխիկը անդրադարձավ նաև թորան հետ շփվել չշփվելուն մեր հանդիպման ժամանակ։ Իսկ երեխան վերջին անգամ երբ եք տեսել։ Աղջկան երևի մի 2 տարի առաջ։ Աղջիկ է ծանոթացել։ Աղջիկն է եկի, իր քերակինն է բերել։ Իսկ տեղյակ է, որ դեր թորնային արդեն ամուսնացած է։ Տեղյակ ենք։ Իմ միշտ հարց էր կապուն է տատիկի հետ։ Մենք էլ իրան չենք անտեսում, որ գալիս էր հյուրասիրություն, նվերը նվեր, գումարը գումար։ Երեխան որ եկել է, մենք իրան շատ լավ ընդունել ենք, երեխան ինքը իրան ավտոմատ կերպով գորը ուղակի լսում եք ձեր դեկորտին մենք գրվում ենք Երևան Բարձում են ապրում ամուսնացել են բարձում են ապրում հիմա որ գնամ մամաս չգիտեմ ոնց պետք է անի աշխատում է մամայից բարձն եմ տալիս մաման երկրորդ ամուսին ա ըը ամուսիններ ա բայց չան էի այդ ամուսինն էլ ա նույն Սամվելի պատմության նման էլ այդ ամուսինն ա իրաց թալակում է երկրորդ ամուսինը ձեր թողը 6-րդ դասարանի երեխա ես չունեմ ոչ լավը ոչ բարը Իր աղջիկ երեխուն քանի տարեկան էր, 17 տարեկան երեխուն ինքը ձորն էր ուղարկում, աշտարակի ձորում էր աշխատում։ Ամուսինս դե քրիչ ջղայն անում էին, մեր մեջ տենց բան չկա, 12 տարվա հարց աշխատելու անուն տալիս են, չգիտեմ ինչ են ներնեմ իրանք երկու աղբեր։ Նեղվում էին, որ մեզ չի սազում, որ մեր երեխեն իմանանք, մեր աղբոր երեխեն խոսքի։ Ճիշտ աղբերի հետ է աշխատում օբյեկտում աշխատում։ Ձորն է աշխատում, գիշերը։ Որ իրան պահի, իրան։ Եթե նա պահի, լավ ծնող էր։ Բայց քեզ պահի, բայց ա պահի, պատառող չեմ ելել, չէ՞ պահողացե։ Ես իհարկե զարմանում եմ ես մտածելակերպից, բայց դուք միասին եք, չէ՞ աշխատել։ Միասին ենք եղել, այո, սեզոնային գործ էր 3 ամիս, աշխատողը իմ համագյուղացին է եղել։ Նրանք անդրադարձան ձեր երկրորդ ամուսնությանը, մեջբերում եմ, որ երկրորդ ամուսինը ևս ընկել է ձեր ընտանիքի թակարդը։ Ինչ չի ստացվել երկրորդ ամուսնու հետ։ Հակարթը, ասինքն չհասկացա։ Այն ինչ որ առաջին ամուսնու հետ ստացվեց, որ փորձեցիք ձեր ընտանիք տանել այնտեղ։ Իմ երկրորդ ամուսինը էլի Վարչովա մնացե։ Ես ճիշտն ասած իմացել եմ, բայց ամուսնացել եմ իրա հետ, մտածել եմ իրար թիկուն կլինենք, աշխատենք, կապրենք, ինչքան կկարողանանք։ Իմ երեխայի հետ, իրանց թոռնիկի։
իմ ամուսին իրանցից ավելի շատ իրանց թորնիկի համար ամեն ինչ արել է։ Ինչը չհաջողեց բա երկրորդ տղամարդու դեպքում։ Հիմա որ վարձով ենք մնում, ինքը աշխատանքի ժամանակ ընկել էր, դեմքը վնասել էր, բորձյուրներ կպե, վատ առողջ էր, ինքն էլ չէր կարող նորմալ աշխատել։ Վարձերը չենք հասցնում, դա ինք ամեն անգամ վարձի օրը, որ գալիս էր, իրար հետ միշտ վիճում էինք։ Բա եթե ձեզ թևու թիկունք է եղել։ Սկզբից, առաջի երկրորդ տարին։ Դրա համար ամուսնալուծվեցիք։ Չէ, դրա համար ես չեմ ամուսնալուծվել, ինքն է թողել տանից գնացել, ես չեմ իր հետ ասեն կոնֆլիկտ ունեցել։ Այսինքն իմ երեխան, որպեսզի ես այն փոքրիկից չառնեմ, նորից փողոցները չընկնեմ։ Այդ ինչի՞ է թողել, որովհետև պարբերաբար դուք դրա մասին հիշատ ակնարկում էիք, սղոցում էիք, կոնֆլիկտ էր դրա համար, թողեց գնաց։ Չէ, վարձից մի քանի օր առաջ հիշացնում է, որ Հայկաս ջան, այսօր վարձի օրն է, մի քանի օր է մնացել։ Հերթական անգամ ինքը թողեց գնաց։ Կորում էր այդ ընթացքում, նորից իմ ծնողներն էին օգնում, դա եղավ թակարդ ընկնել, իմ ծնողները օգնել են, ոչ թե վատ բաներ են արել։ Դուք իհարկե թակարդի մեջ էիք, որտեղ եթե առաջին ձեր ամուսնալուծությունը կատարվել էր վատ ֆինանսական պայմանների պատճառով, դուք երկրորդը նույն մոդելով ընտրել եք։ Եվ հետո էլ այդ մարդը ընկելա, դուք եք ասում, ընկելա, դեմքը վնասելա, բայց դուք էլի իրենց փող եք պահանջել, միակ ելքը, որ նա ունեցել է, թողնել գնալ։ Մյուս կողմից էլ ես ձեզ չեմ մեղադրում, բայց ձեր ամուսինն է, ումից պետք է փող պահանջեիք։ Իմ ամուսինն ընկելա, դեմքը տենց վնասելա, աշխատանք չի ունեցել, իմ ծնողները իմ հարսի ոսկեղենը դրել են գրավ, փողը տվել են իմ ամուսնուն։ Այդ ձեր ծնողները իրոք իրանել են թակարդի մեջ։ Ձեր ծնողները իրենց գոյության ամբողջ ընթացքում հոգ են տարել ձեր և ձեր ընտանիքի կարիքների մասին։ Ձեր ծնողները անընդհատ տարբեր իրավիճակներում հասնում են ձեզ օգնության, բայց ես էլ պարբերաբար լսում եմ, որ դուք վատ վիճակում եք։ Այսինքն սրան արմատական լուծում էր պետք տալ, որ դուք ունենաք ստաբիլ աշխատանք, աշխատանք, որը կապահովի ձեր եկամուտը, չէ՞ որ երեխաները կշատանան, եթե նույնիսկ երրորդ ամուսինը լինի, ծնողները կմեծանան ու եկամուտն էլ կպակասի։ Ձեր աշխատանքի և գումարի ստաբիլություն ինչից է կախված, որ ոչ մի կերպ ոտքի չեք կանգնում։ Ժամանակավոր աշխատանքից։ 17 տարեկանում ամուսնանալուց, որտեղ 17 տարեկան աղջիկը դեռևս չունի մասնագիտություն, չունի խելք, չունի կյանքին մոտեցումներ, իսկ ինչ ունեմ հարցին, այսօր ես ինչ ունեմ, պատասխանում է երկրորդ սանդղակը, իսկ ինչ եմ ես անում, ինչ անումին երրորդ սանդղակը, իսկ ինչ եմ ես ընտրում, եւ այսպես անընդհատ, սա համակարգն է, անալիզա, եթե ես այն ինչ որ ունեմ գոհ չեմ դրանից, առաջի հարցը պետք է տամ, իսկ ինչ եմ անում։ Ու անկախ ամեն ինչից պետք է շարժվել առաջ։ Հիմա դադար մեր եթերում, որից հետո հետ ենք գալիս։ Հետևում թողնելով երջանիկ ընտանիք ստեղծելու ցանկությունը, նա այսօր փորձում է գտնել դա միայնակ, սա կիսաբաց լուսամուտներն է, նա անկախ ամեն ինչից շարժվում է առաջ։ Ծանոթացեք թեմային, եթե մեզ նոր եք միացել։ Անահիտը առաջին անգամ ամուսնացավ իր կամքին հակառակ, երբ 17 տարեկան էր։ Ահավոր ընտանիք էին, ամուսինս խմում էր, գալիս էր ծնողների հետ, վիճաբանության մեջ էր մտնում։ Չափահաս դառնալուն պես նա արդեն մայր դարձած, վերադարձավ հայրական տուն։ Խմում էր, պարտքեր էր կուտակում վրեն, պարտքերի դիմաց գալիս էին փոքրիկիս էին ասում, որ վախացնում են, թե պարտքի դիմաց երեխուն կտանենք։ 14 տարի անց Անահիտը հանդիպեց Հայկազին և ամուսնության փորձ արեց երկրորդ անգամ, սակայն ֆինանսական խնդիրները բաժանման պատճառ դարձան, իսկ արդյունքում ծնվեց Համլետը։ Հիմնական աշխատանք չուներ, դժվարանում էր, ինքն էլ էր մի քիչ վատ առողջ, տան վարձը ժամանակին չէին կարում տանք, վիճաբանության մեջ էինք մտնում։ 44-ամյա կնոջ ձախողված փորձերի, յուրաքանչյուր փորձի արդյունքում ծնված երեխայի կյանքի պատմությունը երկրի գլխավոր թոք շոուի տաղավարում, անկախ ամեն ինչից, կիսաբաց լուսամուտներից ներս։ Անկախ ամեն ինչից, կիսաբաց լուսամուտներից ներս, մենք վերադառնում ենք։ Ձեր զրույցը երկրորդ ամուսնու հետ, վերջնական, եղել է բաժանության մասին, թե նա պարզապես մի օր թողեց ու հեռացավ։ Չէ, թողելա ու գնացելա։ Առանց զգուշացնելու, առանց… Առանց որոցե բանի, գնում եմ Ռուսաստան ու վսյո։ Վերջին անգամ երբ եք շփվել նրա հետ։
Ընտրություններից երկու օր առաջ, մարտի 2-ին թե ապրիլի 2-ին։ Որ թվականի ընտրություններ, 17 թվականին։ 17 թվականին, այո, վերջի անգամ։ Ինքը ստեղ չէր, էլի Ռուսաստանում էր, եկավ այդ մի ընթացք, մի շաբաթով էլի հետ գնաց։ Դուք համատեղ երեխա ունեք նաև։ Այո։ Որդի։ Համլետը ով 6 տարեկան է։ Նա հետաքրքրվում է տղայով։ Իր տատիկը ազատ օրեր որ ունենում է աշխատանքից տուն գալուց, տանում է մի օրով պահում է իր մոտ, գալիս ասում է պապայի հետ խոսեցի։ Տատիկը, ոչ հայրիկը։ Չէ, տատիկը տանում է, ասենք, չգիտեմ, Skype-ով են խոսում, WhatsApp-ով են խոսում, խոսում է, հայրիկի հետ խոսում է։ Տատիկի հետ մենք էլ փորձեցինք հասկանալ իրավիճակը, խոսքը Գոհարին է վերաբերվում, տիկին Գոհարը երկրորդ սկեսուրն է Անահիտի։ Երբ աշխատ անգարել, աշխատել է իմ տղել, վարձնել ատվել իրանց, լավավատա պահել է, յոլա են գնացել։ Մարդը գորդ չեղել, աշխատ անգ չեղել, վարձ չեն կարեց է, տան իրաստան վետու կրիվա։ Իրան դիտեն իրաստան կրիվն ու վետը։ Անայիտը ինքը լավ դիտի, որ նայել այդ սխալը։ Որ Անահիտը մետերին լսի, ընդհանրապես մենակ Անահիտի համար է, բոլորն էլ եթե իրանց գիշերին լսեն, իրանց մամաներին լսեն, ոչ մի մեջ կամ ոչ մի ծնող չի ուզենա, որ իր երեխի ընտանիքը քանդվի քայքայվի, ոչ մեկի իր ընտանիքի մեջ խառնվի, ոչ մեկի հակարդ իրան մի բան ասեն կամ ինչ-որ իր ընտանիքի համար բան ասեն, ինքը ինքնուրույն, ինքը ոնց որոշումա, իր որոշումը ինքը պետք է կայացնի, նայլ է մեղավոր, նայլ է մեղավոր, մեկը արդարացի, մեկը մեղավորը, ընդհանրապես պետք է հասկանան, ընտանիք անեղություն էլ ալինում, ես իր գործերի հետ ոչ մի բան կապ չունեմ, չեմ էլ ուզում, որ ոչ բանով կապ ունենան, գնում եմ մի քանի անգամ երեխին բերում եմ, իմ ազատ օրը պահում եմ, տանում եմ, ման եմ ասում, ձեր տղան որտեղ է, Ռուսաստանը, ամուսնացած է հիմա, ոչ, ես հարց ունեմ, դուք ամուսնությունները, գրանցված ամուսնությունները։ Առաջինը, այո, գրանցված ամուսնությունները, երկրորդը ոչ, միայն հայրությունը ճանաչել, ինքը ընտանիք չունեցել, ազատ տղա եղել, ինքը իմացել է, որ ես աղջիկ երեխա ունեմ, իր մայրն էլ դեմ չեն եղել, ամուսնացել ենք։ Ես տեսա, որ ձեր առաջին սկիզբի հետ հարաբերությունները բավականին լարված էին։ Լարված չի եղել, ինքն է այդ աշճանի սարքում։ Հիմա համենայն դեպս այսօրվա տեսանյութը, որը որ դիտում ենք, ոնց որ լցվածություն ունենար, և ես կուզենայի իմանալ ինչ-որ աջակցություն, դրամական, նյութական երեխայի համար արվել է։ Ոչ, ոչ, բացարձակ, բացարձակ չի եղել։ Բացարձակ։ Ասում են, երեխան ինքնուրույն եկավ մեզ գտավ, կարծես դա տենց էլ պետք է լիներ, իրանք ոչ մի պարտավորություն։ Ինքնուրույն գտել է իմ կեսրարը տաքսի քշել վարելուց ա եղել, գնացել ա, դուռը բացել ա, իմ առաջին ամուսինը կա բնության մեջ, թե չկա։ Չգիտեմ, ես որ ձախսից իրանից բաժանվել եմ, դուրս եմ եկել, անհայտ բացակայող են ճանաչել։ Այդ վճիրը ուժի մեջ մտած ու չի, հա։ Իսկ երկրորդը։ Այո, թղթերի մոտ կա։ Այսինքն պետք է հասկանալ, որ տիկինը հանգիստ խոսում է անհայտ բացակայող տղա ունենալու պայմաններում, նոր հարց ունենալու պայմաններում։ Իրա հայտն ասում է, ես Սամվել անունով տղա չունեմ, ինքը ինձ համար մեր տեղեկություններով էլ համենայն այդպես դուխիկի ընտանիքը փոխանցեց մեզ, որ նրանք իրենց որդու հետ 95 թվականից կապ չունեն, ընդհանրապես, ոչ մի տեղեկություն չունեն։ Չէ, իսկ երկրորդ ամուսինը, որ գնացել է ասեց Ռուսաստանա, դու փորձել եք իր այդ կապ հաստատել։ Գնաց, գնաց, ասենք։ Շատ ներողություն եմ խնդրում, հազար ներողություն խնդրում եմ, անպայման հիշեք այդ հարցը, շատ կարևոր։ Ես ուղղակի ուզում եմ, հետագայում դուք չեք փորձել մահացած ճանաչեք այդ ձեր ամուսնոն։ Եվ ի վերջո այդ բնակարանում նա գուցե բաժնե մաս ուներ, սեփականատեր էր հանդիսանում, ինչ որ մի այլ… Չէ, իմ գաղափար չեմ ունեցել, ոչ մի բանից… Իսկ ինչի չեք հետաքրքրվել, միթե դա ասենք… Մանավանդ, որ հիմա կրկին վարձով եք ապրում և երկրորդ ընտանիքը քանդվելու պատճառը հենց էլ վարձնել եղա։ Բայց պան Մկրճյան, պատկերացնում եք, թե ինչ էր լինելու, եթե նա երկրորդ ամուսնու հետ գնար առաջին ամուսնությունից ստացած այդ չափաբաժնում ապրելու։ Չէ, մինչև էդ էլ, մինչև ամուսնանալ ես էլ երկրորդ դրից արդեն ցույց կտար իր դերային պարտականությունները, որովհետև շատ երիտասարդ շատ վստահ խոսում է։ Պատիժ արժանի են բոլոր կողմերը, որովհետև ես ուղղակի ամաչում եմ իսկապես, որ մենք… Ալիմենտի մասին չեք մտածել, որ այդ տատիկ-պապիկն էլ կարող էին այդ ալիմենտի
Չէ, ես գյուղում մի փոքր խանութ ունեի, ես իմ ուժերով։ Այսինքն դուք ձեր գլուխը միշտ կարողացել եք։ Իմ ուժը, ինչի մասին է խոսքը, եթե ես նորից եմ կրկնում, կանայք, բացարձակ հանգիստ, որպես արժանապատվության եւ արժանիքի գրավական ներկայացնում են իրենց չաշխատելը, որ իրենց ամուսինները եւ տան տղամարդիկ նրանց չեն թույլ տա աշխատել։ Ես ուղղակի իգիտություն բոլոր կանանց ուզում եմ ասել, որ մարդիկ միայն գոյությունը պաշտպանելու համար չէ, որ աշխատում են, այլ ուղղակի որտեղ մարդ կենթանատեսակին են պատկանում, դա մեր ուղղակի հասարակական պարտքն է։ Ներողություն, ձեր երկրորդ հարցը պետք է կրկնեմ, փորձել եք փնտրել, որ գնաց։ Բայց փնտրելու կարիք չկա, ընդամենը պետք է, ես մի քանի անգամ իմ սկեսուրիս հետ եմ խոսացել, ասել եմ, ինչ է ասում, գոնե այս երեխու մասին մտածում է, մի քանի կոպեկ փող ուղարկի, ինքը իր գլուխը հազիվ է պահում, հազիվ սիգարետի փող առնում։ Արի գոնե քննարկենք ոնց երկրորդ ամուսնուն մոտ։ Եկեք քննարկենք այդ հարցը, բայց մինչև դա եկեք լսենք Գանե Ղուկասյանին, ձեր ընկերուհուն, ով այս տաղավարում եղել է տարիներ առաջ, նա եղել է խոսքով ապտակներ թողարկման մասնակիցը, հիմա լսենք նա ինչ է պատմում ձեր ներկայիս վիճակի մասին։ Դիմավորենք Գանե Ղուկասյանին։ Բարի երեկո Տիկին Գանե, որքան ժամանակ է ծանոթ եք։ 6 տարի է ճանաչում եմ իրեն, ինքը վարքից շատ մաքուր, հոգատար մայր է, ես իրենից վատ բան չեմ տեսել։ Բնականաբար շփվել եք երկրորդ ամուսնու հետ, եթե 6 տարվա ծանոթ եք։ Երկրորդ ամուսնու ճանաչել եմ, իրար հետ շատ սիրով են եղել, բայց վերջերին ես ականատես չեմ եղել։ Իսկ սրտնեղած ժամանակ ձեզ կիսվում էր Հայկազից։ Ոչ, չէր կիսվում, ուղղակի ինքը նեղվում էր, լացում էր չունենալու պատճառով, թե հիվանդության պատճառով, չգիտեմ, բայց նեղվում էր։ Ինչ հիվանդության մասն է, ինչ խնդիրներ։ Անահիտը առողջական խնդիրներ ունի։ Ինչ խնդիրներ։ Կրծքագեղձի, չգիտեմ, կրծքագեղձի հետ կապված խնդիրներ, կա գոյացություն, աշխատանքի ժամանակ վատացա, հետո գնացի հետազոտում։ Գոյացություն կա, հա։ Նոր, հա։ Տիկին Ռուզանա, ձեզ խնդրել էին ուսումնասիրել փաստաթղթերը։ Ֆիբրոադենոմա, բայց երկրորդ անգամ եմ գնացել, այո, մամոգրաֆիայի, աճ զգացին, այո, բայց ասած շատ չի, մյուս տարի նույնիսկ հետազոտվեք, արդեն պարզ կլինի, վիրահատենք թե։ Չէ, Անահիտ ջան, վիրահատության կարիք չի լինի, դա մեր բժշկական կենտրոնում կմաշվի եւ կմաշեցնենք, միանշանակ մենք կյանքի փորձ ունենք։ Բայց բացի այդ, դու ֆիզիկապես թույլ, կամքով ուժեղ մարդ ես, շշմած, բժժած, օդի մեջ, խմածի պես, այդպիսի իրավիճակում ես լինում, ոչ միայն կրծքագեղձը, եւ բացի այդ, հոգիդ անընդհատ ընկճված է եղել, բախտը չի բերել, դու մեղավոր չես, մեղքը ծնողներիդ է, որ աղջիկը գոնե 18 տարեկան պետք է դառնա, հետո նոր իրավունք ունի զավակ ունենալու, որովհետև աղջիկ երեխայի ոսկրացման պրոցեսներն ավարտվում են 18 տարեկանում, չի կարելի ժամանակից շուտ ամուսնացնել, ու երկրորդ անգամ էլ նորից էլի սխալը սխալի հետևից չես նայել, ում հետ ես ամուսնանում, բայց այն, որ դու պարկեշտ ու լավ մարդ ես, դա երևում է, Անահիտ ջան, եւ ես խոստանում եմ, քո հետ կրծքագեղձի ուռուցքը, ճնշման բարձրացումը, իհարկե շուն բարձանում է գեր լարված ներվային վիճակից եւ հոգեկան ապրումներից, այդ ամբողջը կարգի կգա, դու վիրահատության խնդիր չես ունենա։ Շնորհակալ ենք, իսկ հիմա եւս մեկ դաթար, որից հետո մենք անկախ ամեն ինչից կվերադառնանք հեռուստատեսային տաղավար։ Միացեք, քննարկեք, վերլուծեք, հայտնեք ձեր կարծիքը մեր թողարկումների մասին սոցիալական ցանցերում, Facebook-ի, Twitter-ի և Instagram-ի մեր պաշտոնական էջերում։ Հետևեք մեզ և ծավալեք քննարկումներ։ Ձեր կարծիքը կարևոր է մեզ համար։ Միացեք մեզ աշխարհի ցանկացած կետից ձեզ հարմար ժամին։ Համացանցում մենք հասանելի ենք 24 ժամ շարունակ։ Կիսաբաց լուսամուտներ։ Դուք դիտում եք Երկրի TV-ի մեկ թոք շոուն, մենք վերադառնում ենք հեռուստատեսային տաղավար, հիշեցնելով, որ Անահիտին և նրա 6-ամյա որդուն Համլետին կարող եք օգնել կատարելով առցանց նվիրատվություն, երակի wfrf.am կամ զանգահարեք խմբագրություն 060 50 33 17 կամ Միացյալ Նահանգներ 818 590 40 50, վերադառնում ենք։
Մենք զրուցել ենք նաև Համլետի հետ։ Ես ուզում եմ ձեզ ներկայացնել այս 6 տարեկան տղային։ Նայեք էկրաններին։ Չեմ հիշում պապային։ Մաման մամ պապայի մասին բան չի պատմում։ Խոքի չեմ տեսել։ Անցած տարի ես փոքր էի, իրան տեսնում էի միշտ։ Իսկ սիրում ես իրան։ Ճիշտ ասած, չէ։ Քրկի նշան դրեքին իրան ամուսնացրել են, մատանի է դրել ու գնացել է, որ կոկոներ ունենա։ Իրան ունա ճիշտ ասած Հարութ է։ Անի ամուսինն է, ուղղակի ինքը շատ եմ կարոտում։ Որ մեծանան բժիշկ եմ դառնալու, եթե արդեն բժիշկը բրծնում, գիտնական կդառնա։ Ես ամեն օր հիվանդ եմ, ամեն օր խորշում չեմ քաշում, ամեն ինչքան տեղ ասես ցավում այն մոտ, գիտես, քոլիկ։ Որտեղ ցավում։ Սխկում ես մոտ մոտ ես ձեռս։ Ինչ ցավեր ունի երեխան։ Երեխայի հարցերը կլուծենք առողջական, չլացես Անայ ջան, չլացես։ Երկու անպատասխանատու տղամարդիկ, որոնք ունեցել են երկու երեխաներ եւ ոչ մի երեխայի համար հոգ չեն տարե, ըստ էության պետք է ասեմ, որ այսօր ավելի քան հաճախ տեսնում ենք անպատասխանատու մայրեր եւ անպատասխանատու հայրեր, եւ ես ուզում եմ աշխարի որ ծայրում են լինեն հիշեն, որ այսպիսի անպատասխանատու վերաբերմունքը երբեւե վերադառնալու է։ Պատճառ հետևանքային կապը թույլ չի տա, որպեսզի նրանք չստանան այն դասերը, ինչին արժանացել են։ Դինա, բայց միայն ժամանակ երկրորդ տղամարդու մասին բավական գովելի խոսքեր մենք լսեցինք, որ 6-րդ դասարանից նա խնամել է առաջին ամուսնությունից ծնված աղջկա հանդեպ։ Ժամանակավոր լավ մարդկանց տեսականին ես չեմ ճանաչում։ Իրավիճակն այնպիսին է եղել, որ նա այդ րոպեին, այո, կարող է ինչ-որ պարտականություններ ավետել։ Չէ, երկրորդ դասարանը ֆինանսական խնդիրների տակից դուրս չեկավ։ Դրա վրա պետքա ուշադրություն դարձնել։ Մարիամ ջան, չեմ կարծում, որ այսօր երկրորդ ամուսինը միայն ջրով է ապրում, եթե ինքն ունի մեկ հաս Անահիտի դիրքորոշման եկեք ուշադրություն դարձնենք, իմ խոսքը այն ժամանակ իսկ մնաց դաթարից առաջ։ Անահիտ, հիշում ես ոնց պետք է մոտենա իր ամուսնուտ։ Դու ասեցիր, գոնե 2 կոպեկ փող էս երեխու մասին մոռացելա, թե ոչ, դա չի ընտանիքը։ Ընտանիքը նա է, որ եթե ինքը ընկել էր, հարված էր ստացի ու գումար չկար, դու օթից պահանջ, որ արդեն տան վարձի օրն է մոտենում։ Միգուցե կենցաղային եմ շատ ասում, բայց ուզում եմ քո կենցաղից ասեմ։ Ախր Մարիամ ջան, Անահիտը սխալ մոտեցում ունի, կներ էս ամուսնուն դաստիրակ չի։ Էլի եմ կրկնում, այդ տղամարդը հաց է ուտում, միայն ջրով չի ապրում։ Թողեք հացը կես ուղարկի իր երեխային։ Առաջ տղամարդու հանդեպ մոտեցումը, որը ունի նման բարդություններ, չի կարող ուղակի տուն գալ, նեղացած է, բարդույթ հավորված է, վիրավորված է, երեխային փող ուղարկել, ուտել, պետք է լինում վիզել եմ ծռում սրան նրան, որ ինձ ամեն հարցով օգնեն։ Նոր տարի է։ Բայց քո թևու թիկունքը, որի համար ամուսնացել եք, չի հետաձգվում։ Քանի որ մենք այստեղ կարծիքների բախում կարծում եմ չունեմ, ընդհանրապես ենթադրաբար մենք ասում ենք նույն բան թեման ուղղակի տարբեր անկյուններից, բայց մի շատ կարևոր խնդիր կա, որը որ բնորոշում է տիկնոջը, բայց ես կարծում եմ մի տարբերություն գնահատականել լավագույն կողմից, թե իբր նա չի լսում մեծերին եւ ամեն ինչ անում է իր ուզածով, իրականում դա մարդու դրական է գնահատում, եւ երբ մարդը այդեն գույքացանկից պետք է դուրս գա, բայց չգիտես ինչու կարծում են, որ նա պետք է լսի մեծերին, պարզ չի, որ մեծերին, դա արդեն ցույց է տալիս այդ ընտանիքի դրվածքը, այդ թվում եւ այդտեղ դաստիարակված արու զավակների։ Ես ճիշտ ասած չի ասի դաստիարակված, որովհետեւ այստեղ լսում էի հոգեբանների վերլուծությունը կապված ամուսինների հետ, բայց մի քիչ կարելի ավելի ընդարձակել այդ վերլուծությունը հարգելի Արամյան, եւ նաեւ խոսել ծնողների անփույթ դաստիարակության մասին իրենց երկու տղաների առումով, որովհետեւ վերջի վերջո վերաբերմունքը տղամարդու մեջ ձևավորվում է ստացած դաստիարակությունից եւ վերաբերմունքից, հատկապես իհարկե առաջին ընտանիքի մասին է խոսքը։ Ինչ վերաբերում է ձեր հիվանդությանը, հիշեք մի բան, որքան դուք ձեզ չխնայեք,
այնքան հիվանդությունը ձեզ հալածելու է, որովհետև ստրեսային վիճակը, լարվածությունը, անքուն գիշերները այդ հիվանդությունը ավելի են ահագնացնում։ Հետևաբար այս առումով իհարկե պետք է ավելի հետևողական լինեք, որովհետև ինքը ավելի ճակերտներում կատաղելու միտում ունի։ Այդ առումով իհարկե ինչով կարող ենք մենք պատրաստ ենք ձեզ օգնել, բայց հիշեք մի բան իհարկե, ինչպես ասում են, հայերեն չեմ կարող թարգմանել, բայց միտքը հետևյալն է. Խորտակվողի փրկությունը առաջին հերթին հենց ինքն է եւ իր ձեռքում է։ Այս դեպքում իհարկե դուք ինքներդ առաջինը պետք է ստոպ տաք այս ընթացքին եւ սկսեք իհարկե ձեր առողջական վիճակից։ Իսկ ընդհանրապես տղամարդուն անընդհատ հիշեցնել իր ամուսնական պարտականությունների եւ այնэл ֆինանսական առումով, հա, միշտ չի որ լավ ավարտ է ունենում, սա հետագայի համար հիշեք։ Միայն ֆինանսականը չէ։ Տեսեք, Անահիտ, իմ պատկերացմամբ, այսինքն այն տպավորությամբ, որը առնվազն ես ստացա ձեր այսօրվա խոսքերից, երկրորդ ամուսնու հետ ձեզ մոտ դեռ ամեն ինչ ավարտված չէ։ Ես ձեզ կխնդրեմ մի բան։ Գոնե զրուցեք նրա հետ հասկանալու համար ձեր հետագան։ Որովհետև այն, որ նա թողեց գնաց, դեռ ոչինչ չի նշանակում։ Ձեզ մոտ միջակետ է դրված, բայց ոչ վերջակետ։ Արդեն 3 տարի է, 3 տարվա ընթացքում ինքը օրից մի օր չի մտածել, որ տան վարձ տամ, տան վարձ ուղարկեմ, երեխուն սնունդով ապահովեմ, հագուստով ապահովեմ, բաց չի։ Գուցե դուք ծնունդ հրաշյան 1000 ներերություն, դուք կենսագրական այնպիսի մի բաներ եք ասում, որոնք ես զուգահեռներ եմ անցկացնում, չեմ խոսի, բայց հաճելի անակնկալ ունեմ ձեզ համար, որ 3 տարին հաստատ այն ժամկետը չի, որ կարելի է եզրակացություններ անել, եթե սպասում եք, սպասեք, եւ երկրորդը, երբ որ ես տեղ էի գալիս, ես մի տղայի հետ էի, որը որ քրեական հետապնդման մեջ է հիմա եւ գտնվելով քրեական հետապնդման մեջ շարունակում է իր օգնությունը եւ բարեգործությունը ցուցաբերել Հայաստանի բնակչությանը, հաճախ է այցելում մանկատներ եւ ունի 6 երեխա եւ չնայած նրան, որ գտնվում է այս վիճակում, մի քիչ առաջ ես հասկացա, որ մի շատ փոքրիկ աննշան օգնություն ձեզ բաժին կհասնի, ես չգիտեմ դա ինչ կլինի, համենայն դեպս մարդ, որը որ այսօր ինքն է վարձով ապրում, ինքը պրոբլեմներ ունի 6 երեխայի, ինձ հասկացնել տվեց, որ ինչ որ մի բանով ամիջապես հաղորդումից հետո դուք մի փոքրիկ մարդկություն կտեսնեք, տղամարդ տեսակը, հայ տեսակը, որը որ քրեական հետապնդման է մեջ է ընկել արտասահմանից եւ որին մեր դատախազությունը անպայման ուզում է ամեն գնով վերցնի եւ պահի կալանքի տակ։ Ես չեմ թաքցնում այդ տղամարդու այդ մարտտեսակը, որը որևից ցեղանցագործություն չի կատարել, որը ոչ մեկի հացը կերած չկա, իր 6 երեխայի բերանից մի փոճուրիկ բան կտրել է, կգա օրը ես անուն էլ կտամ, ես վստահ եմ, որ այդ շինցու մեղադրանքները օտարամայի ճամփեկում ձերբերած բոլորին կդեպի, թող ես համարեմ, ինքը ինձ այդպես էլ ասեց համարի մատաղ, սա ինչ որ ես խնդրում եմ անպայման մենք գնալուց առաջ հանդիպենք, ես ներողություն եմ խնդրում։ Շնորհակալ եմ։ Ամեն դեպքում հորդորս մեկն է, վերջնական զրուցել երկրորդ տղամարդու հետ եւ հասկանալ դուք քայլ առաջ եք անում միասին, թե այն ու ամենայնիվ ամեն մեկդ առանձին եւ ձեզ համար։ Գուցե մեկդ երեխայի հետ, մեկդ առանձին։ Սա կիսաբաց լուսամուտներն էր այսօրվա համար, այսքան առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ստեսություն։ Կիսաբաց լուսամուտների YouTube-յան ալիքը շարունակում է աշխատել ձեզ համար։ Բացեք թողել վերջին թողարկումը, հոգ չէ, մեր տեսանյութը հենց այստեղ է։ Ցանկություն ունեք օգնելու հերոսներին հաղորդման, ապա սեղմեք այս կոճակը, երակի wfrf.am։ Բաժանորդագրության համար YouTube-ում սեղմեք այս կոճակը։